Ուրիշ է, Անժելիկա։ Այո, իհարկե։ Ինչպես միշտ շքեղ։ Այո, շլացուցիչ։ Դե, առաջ։ Անժելիկա, Էմիլի։ Բարև, Ադի, ոնց ես, դասետ տավա։ Հա, դե մի քիչ բարդ է։ Հա, ես էլ 10:30-ն եմ արել, որովհետև գիշերը ուշ է եկել։ Իսկ Անժելիկան չի, Էմիլին չի։ Հա։ Անժելիկա, Էմիլի, այսօր դամադրած չներկայանաց հարմոնիայի դասերի։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ես ինչ է ձեր վիճակը։ Նոր ոճը։ Հիմա մոդա է։ Լավ, եկեք, նստենք դաս անենք։ Էս ինչ է ձեր վիճակը։ Պատրաստ եք, սկսենք։ Մի րոպե, այսօր ոչինչ չի ստացվում ձեզ մոտ։ Տեսես ինչն է պատճառը։ Եղունգներս են խանգարում։ Մազերս են խանգարում։ Ինչ եղունգներ, ինչ աչքերին թափվող մազեր։ Ախր դուք պետք է հասկանաք, որ երաժիշտը չի կարող երկար եղունգներ ունենալ։ Բայց երաժիշտը պետք է գեղեցիկ լինի։ Չէ՞ որ դրան այդքան բարդ է նայում։ Միթե ես ձեզ չեմ տալի դասական համերգի։ Երաժիշտը պետք է հավաքված մազերով լինի, դասական հագուստով, քանի որ կարևոր չէ նրա գեղեցկությունը, կարևորը նրա գեղեցիկ նվագակցությունն է գործիքի վրա։ Գործիքն է կարևորը, գործիքը։ Հասկացանք։ Բարև ձեզ։ Բարև ձեզ։ Այս ինչ գեղեցիկ եք։ Էմիլի, Անժելիկա, այս ինչ գեղեցիկ եք։ Հենց այսպես ես կարելի է բեմ համերգի տանել։ Շատ գեղեցիկ եք։ Մենք մտածեցինք եւ հասկացանք, որ կարևորը երաժշտի արտաքինն է, չէ՞։ Կարևորը գործիքն է։ Ապրեք շատ, դուք հրաշք եք։ Ապրեք շատ, ապրես Էմիլի, ապրես Անժելիկա։ Դե բացիր գործիքը։ Այս ինչ է։ Այս ինչ է սարել գործիքիդ հետ։ Բայց չէ՞ որ սա իմ գործիքն է։ Ես էլ նրան ժամանակակից տեսք եմ հաղորդել։ Դու ինչ ես սարել Անժելիկա դաշնամուրի հետ։ Ես էլ դաշնամուրին եմ ժամանակակից տեսք տալիս։